Եկանք առյուծների մոտ, որոնք Գյումրիում են, եթե հիշում եք, հյուծված առյուծներն ենք եկել տեսակցելու։ Ինչքան ժամանակ է, Մանուկ, իրանք էստեղ են։ Արդեն մոտ 1 տարի։ Քանիսն են։ Դե Գյումրից եկածները 3-ն են, քանի որ կենտրոնաբանական այգում են շինարական աշխատանքներ ա գնում, ժամանակավոր ընտեղի առուստաններն են տեղափոխվել էստեղ, հետո բոլորը միասին մոտավոր 1 ամիս, ժամկետ չասեմ, բոլորը միասին կտեղափոխվեն կենտրոնաբանական այգի Երևան։ Ինչքան ժամանակ կպահանջվի դրա համար։ Ինչին։ Որ տեղափոխվեն։ Դե երբ որ ընդեղի տեղը պատրաստ կլինի, մեծ ազատավանդակ կառուցում հիմա կենտրոնաբանական այգում առուտների համար, շատ չի մնացել, ժամանակ չեմ ուզում ասեմ, բայց շատ կարճ ժամանակահատվածում արդեն կտեղափոխվեն Երևանի կենտրոնաբանական այգի։ Մանուկ Մանուկյանը, ներկայացեք։ Մանուկ Մանուկյան։ Չեմ լավ, չի ուզում հնչեցնենք, ասնում ներկայացիր։ Կովկասյան կենսաբազմազանության ապաստանի համակարգում։ Իսկ ինչ եք կերակրում։ Միս հիմնական, գիշատիշ կենթաները հիմնական միս են ուտում։ Հա։ Տավարի միս, ավանակի միս, ձիու միս։ Ինչ լավ տեսք ունեն արդեն։ Ես իրանց կերած, նա։ Իրանց են կեմել չանց։ Նկարելու համար թույլ եմ, բայց ոչ մեկ չի ուզում բացի մեզ։ Իսկ այս կողմը ի՞նչ, հա։ Կտենաս ամեն։ Դուզան ծառը դե կողքը չանցնի։ Այդ գնի չան գտնում իրան։ Ինձան ծենքում չեք անցնում։ Слонный моська. Մանուկ վտանգավոր, չի՞։ Բախի ես այդպեսի բան այդ անում։ Հա։ Շարունները մոտեց միջից դեր չէ դիտի։ Հերո, հերո։ Աչքերի նայելու դու հասկանում ես, որ կարա քեզ հասնի։ Բայց իրավունք չկա, իհարկե սխալ եմ անում։ Որտեվ ինչքան հիշում եմ մի քանի տարի առաջ հենց գազանանոցում վնասել էր, չէ, աշխատակցին։ Իմ ողքը ես կհարցնեմ փախան, բայց ինչ ենք իրը փախան, մա շատ ավելի երկար հանի ու բռնի, որ հանգած ես կպապ։ Բայց երկուսին չի են առանձին մյուսների, թե այն անցկա գնում են այնտեղ։ Չէ, առանձնացված են, հիմա ոնց որ նաև առիթ հա, ինքնաբանական այգու առիթները Գյումրի առիթը ու ծանոթանալի, այդ դու կարող ես միացնել ֆիլմով ապրել։ Հիմա ինքնաբանական այգու առիթները ստեղ են։ Մանուկ, իսկ ոտքը ինչի՞ ա վնասվել, կռվել են։ Որի ոտը, ուրա վնասվել։ Այն էքի։ Ուրա։ Այն կամ են թռանենքում։ Կարմիր գույնի բան էր, հա։ Միսը որ ուտում են։ Հա, մսի ցածվե։ Չին կարա, թե ինքն է վարում։ Չքացենք։ Չես որպես։ Բայց նյութը։ Հակետություն կարած։ Անհատական է։ Հա, էլի։ Բայց քո տակտիկան։ Հա, դե անորա։ Մտածում ես, որ գալի ասենք, եկ վախենա։ Չես ծախնա, դեռ բռնի չենք ասում քեզ։ Հա։
Ինքը շատ ուժեղ է, զգուշ եղեք։ Բայց բաներ մի արա, ես վախենում եմ։ Չէ, գնում եմ։ Ես վախենում եմ, չէ։ Չէ, վախենում եմ։ Կարա են վերևից թռնի մանուկ։ Չէ, սիրտս վատ է, չէ։ Վախում եմ։ Մայր գալսա։ Չէ, գնայնքում խնդրում եմ։ Հա գնայնքում էլի ես գնա։ Վայ դուրս եկով։ Գալիս է։ Արի դես քո արի։ Ինձանից առաջ իքը չի գալու։ Վերջ ուտելու են ձի։ Լավ մի կատաղ ծրղել։ Ու սերտս վատացով։ Եվ չէ վախենալու է։ Մի քիչ առաջ, ընդես կարանք դուրս գանք։ Հելենքում շուտ արա։ Արես կամ։ Բայ հերու։ Սելֆի զոհա գնալու։ Չէ։ Բայ թեվը։ Գնացինք։ Հայ, ի՞նչ լավ նկար է դա։ Ո՞նց է։ Բոքսերս բռնել է։ Արես կամ էլի Սյունե։ Նոր, իրա թեվը չի հասնի։ Ինքը քեզ անայում։ Ես չեմ նկարվի, չէ, զոր չեմ գնա։ Հա, հա, միսնա կպը, ձերքը տարենքոմ։ Եկեք սենց հելնենք, էլ հետ չգնանք։ Սյուն է։ Սյուն է, մենք։ Դու Նարինե Իրիցյանն ես, ի՞նչ ա։ Հա, որ ինքը էքստրեմալ։ Ոյ։ Ինչն է սի։ Անուններ ունեն։ Անուններ։ Արգիշտ, Մարի։ Վայ, Մարի։ Աղջկաս անունն էլ է Մարի։ Եսի ուրիշ է։ Արեսկոմ։ Արեսկոմ, արեսկոմ, արեսկոմ։ Հերու, հերու։ Միա, ա, շունա ինչ ա սիրուն։ Հեսա կուտի նոր կիմանա։ Չէ, սպասի, սպասի, սպասի։ Ոյ, մամա ջան, ի՞նչ վատ եմ ես ստրախ, այդ ի՞նչ ուժիս ես։ Քիչ էր գլուխ ցավում, ավշե վատացա։